Բարև ձեզ, բարի գալուստի մալիք, հուսով եմ այս օրերին ձեր ձեկամեն տեսակի վիրուսներից և հոգեբանական առումով էլ այդքան ծանր վիճակում չեք, հասկանում եք, որ մենք ոչինչ փոխել այս բանը չենք կարող, միակ բանը, որ կարող ենք անել տանը նստելն է, և սա շատ լավ առիթ է անգլերենը կատարելագործելու համար։ Այսօր այս տեսանյութի ընթացքում ներկայացնելու եմ բառապաշար այն մասին, թե ինչպես կարող եք խոսել ձեր հոբիների կամ ազատ ժամանակվա սիրած զբաղմունքի մասին, նաև բերելու եմ մի շարք օրինակներ, փորձելու եմ ցույց տալ, թե ինչպիսի նախադասություններ կարող եք կազմել և ի վերջո ունենալու ենք ամբողջական ներկայացում մեր ազատ ժամանակվա զբաղմունքի վերաբերյալ։ Եթե հետաքրքրված եք և ուզում եք գրագետ ներկայացնել ձեր սիրելի զբաղմունքները, շարունակեք դիտել այս տեսանյութը։ Նախ սկսենք բառապաշարից, ազատ ժամանակ ինչ կարող եք անել։ Օրինակ, չգիտեմ, դիտել հեռուստացույց, դիտել կինոներ, լսել երաժշտություն և այլն։ Հիմա հերթով հատ սովորում ենք, խնդրում եմ թուղթ ու գրիչ վերցրեք, որպեսզի ձեզ պետք եկած բաները գրի առնեք, թեպետ տեսանյութի ներքևում նաև կդնեմ ամբողջ բառապաշարը։ Ինչ կարող ենք անել։ Դիտել հեռուստացույց։ Watching TV. Ամերիկացիները, եթե ուշադրություն դարձնեք, չեն ասում TV ուղղակի կամ TV. TV. Watching TV. Դիտել հեռուստացույց. Reading books. Reading books. Կարդալ գրքեր. Reading books. Կամ ինչ-որ բան եփել. Cooking. Կարող եք նաև playing football or playing basketball, playing tennis, այսինքն ֆուտբոլ խաղալ, բասկետբոլ խաղալ, թենիս խաղալ և այսպես շարունակ դուք կարող եք ձեր ցանկացած բառով փոխարինել տվյալ սպորտաձևը, կարող եք նաև օրինակ ուղղակի հանգստանալ ձեր ընտանիքի անդամների հետ, օրինակ, I don't know, relaxing with your family, relaxing with your family, կարող եք ընկերների հետ ուղղակի, չգիտեմ, ազատ ժամանակը ձեր անցկացնել, այդ դեպքում ասում են hanging out with friends, hanging out with friends, hanging out with friends, կամ էլ կարող եք գնալ shopping-ի, going shopping, այստեղ մի կարևոր բան ասեմ, եթե նկատում եք չեմ ասում going shopping, կամ going shopping, չէ, ամերիկյան անգլերենի դեպքում այդ NG վերջավորության դեպքում այսպես ռնգային ինչ-որ բան ենք ստանում, չենք շեշտում գերը, աշխատում ենք չշեշտել, դպրոցում դե սովորեցրել եմ, որ ասենք ING-ի դեպքում ing ենք ասում, բայց այդպես չի, սրա վերաբերյալ առանձին վիդեո եմ անելու, մանրամասն բացատրելու եմ ինչը ոնց, նույնիսկ ասենք sing չենք ասում, sing, և հիմա սրա հետ, երբ որ արդեն կարգավորեցինք, թե ինչեր մոտավորապես կարող ենք անել, ու ինչ-որ մեկը ձեզ հարցում օրինակ, որն է ձեր սիրելի զբաղմունքը, կամ ինչով եք զբաղվում ազատ ժամանակ։ I like watching videos, or I like watching movies։ Ես սիրում եմ նայել վիդեոներ կամ կինոներ, օրինակ, ես շատ եմ սիրում նայել վիդեոներ, ամբողջ օրը, եթե բան լինեմ, YouTube-ով կմտնեմ վիդեոներ կնայեմ, եթե ազատ ժամանակը շատ լինի, որովհետև տարվել եմ այդ ուղղությամբ կրիշս, տանիքս, կամ գեյբլս։ Okay, հիմա այստեղ նախադասությունը կարող եք սկսել in my free time, in my free time. I like watching TV, or I like watching videos, I like watching movies, or in my free time, I like cooking. Եթե կհարցնեմ ինչ եք սիրում պատրաստել, դեպքում արդեն ձեր նախընտրած I like cooking, I don't know. What? In my free time, I like hanging out with friends. Դուք կարող եք like-ը փոխարինել այլ բայերով, օրինակ love, enjoy, or hate, այսինքն սիրել, վայելել կամ ատել, օրինակ, for example, I hate playing football. Իրականությունն է, ես ատում եմ ֆուտբոլ. I hate watching football. I hate football. Or I hate going shopping. I enjoy watching videos. I love watching TV.
or I hate watching TV. Այսինքն այսպես փոփոխում եք բառերը, ձեր բառապաշարը ավելի հարուստացույց տալի։ Օրինակ, ասենք, չգիտեմ, մեկը հարցրել է ինչ եք սիրում անել, ասում եք in my free time I like watching videos. Actually I hate playing football. I enjoy hanging out with friends. Տեսնում եք, այսպես երեք ընդամենը նախադասություն եք ասում, բայց ահագին ցույց է տալիս, որ դուք գիտեք անգլերեն։ Կարող եք նաև ինչ-որ այլ բառեր ավելացնել, չգիտեմ, ասենք I absolutely hate playing football. Sometimes I enjoy going climbing. Մագլցել։ Օրինակ, եթե ասում եք սիրում եք երաժշտությամբ զբաղվել կամ երգել, օրինակ, ու ձեզ հարցում են, ինչքան ժամանակ է երգում եք, պետք է նշեք այն ժամանակահատվածը, որտեղից սկսել եք, օրինակ, I started singing when I was 5. Չգիտեմ, հիմնականում դա չէ, ասում 5 տարեկանից երգում եմ։ Or I started playing tennis when I was 10. Or I started playing football when I was 11. Օրինակ, եթե դուք սկսել եք երգել, երբ որ 5 տարեկան եք, ասում եք I started singing when I was 5. Հիմա արդեն հաշվում եք 15 տարի ա եղել, հիմա արդեն ասում եք I've been singing for 15 years. I've been singing for 15 years. Որքան հաճախ եք անում այդ զբաղմունքը, ասենք օրինակ, չգիտեմ, ենթադրենք ես ամեն օր 10 րոպե գիտար եմ նվագում. I love playing guitar. Ես սիրում եմ գիտար նվագել. I do it every single day just for 10 minutes. Or I like learning English. I do it every day just for 20 minutes. Ոնց եղավ որ ես սկսեցի գիտար նվագել? My friend got me into it because he is a musician. Այսինքն, երբ որ մենք խոսում ենք հոբիների մասին, պետք է ընդհանրապես իմանալ բայեր, պետք է իմանալ գործողություններ որոշակի, ասենք, չգիտեմ, խաղալ թենիս եւ այլն, որի մասին արդեն խոսեցինք, պետք է կարողանալ ասել ինչ եք սիրում, ինչ չեք սիրում, որքան հաճախ եք անում, որտեղ եք անում, երբվանից։ Այս ամենի մասին մենք արդեն խոսեցինք։ Եթե դուք ունեք այլ նախասիրություններ, կարող եք ուղղակի դրանք ավելացնել, փոխարինել եւ վերջում կունենաք մի ամբողջական փոքր տեքստ։ Կարող եք գրել այդ տեքստը օրինակ, անգիր անել ու երբ որ հանդիպում եք ինչ-որ միտեղ մեկին ով հարցնում է, ով լեզվակիր է կամ լեզվակիր չի գնացել եք ուղղակի օտարերկրի սովորելու, հարցնում է, որ ինչ նախասիրություններ ունեք, ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, անգիր ասեք դա։ Իդեպ միանշանակ խորհուրդ եմ տալիս ցանկացած տիպի, օրինակ փոքր տեքստերով գրեք տարբեր իրավիճակներ, որոնցում դուք հայտնվում եք կամ կարող եք հայտնվել, չեմ ասում դնեք օրինակ, չգիտեմ, այնպիսի իրավիճակ, որտեղ դուք ուղղակի անհնարավորում հայտնվեք, բայց որում գիտեք, որ կարող եք հայտնվել, մեկը կարող է ձեզ հարցնի, ինչ մասնագիտությամբ ով եք, երբվանից եք զբաղվում այդ մասնագիտությամբ եւ այլն, այդ իրավիճակը մոտավորապես դուք պետք է անգիր իմանաք, որ երբ որ հարցնեն, չկանգնեք ու կմկմակ, բան հետո խառնվեք, ասեք, վայ ես անգլերեն չգիտեմ, տենց էլ չեմ սովորելու եւ վերջ, այլ ուղղակի անգիր ասեք այդքան հատվածը։ Եթե ինքը այլ հարցեր կտա, արդեն կփորձեք պատասխանել կամ կասեք կներեք, օրինակ իմ անգլերենը այդքան շատ լավ չի, որ ձեր այդ բարդ ձևակերպված հարցին կարողանամ պատասխանել, բայց երբ որ դու գիտես մոտավորապես ինչ պետք է ասես, ինքը արդեն այդ քո հարցերն էլ ապակում ու այն հարցերն էլ ապակում, որ քեզ պետք է տան ու քեզ ների գցեն։ Հետևաբար պատրաստվեք, այս ժամանակ օգտագործեք առավելագույնս ձեր օգտին, ինչ որ պարապ սրա նրա հետ չաթ անելու համար, եթե չաթ անգլերենով է խրախուսվում է, եթե չէ, պարապ սարապ չաթ անելու փոխարեն ուղղակի կարող եք այդպես իրավիճակներ գրել, նստել, անգիր անել, այդ դրա մասին անել ձեր չաթը, այսինքն քննարկել օրինակ այդ իրավիճակը, ձեր ընկերներին հարցեր տալ, իրենք պատասխանեն, հետո իրենք ձեզ հարցեր տանում, փորձեք անգլերենը դարձնել ձեր առօրյային մաս, բայց չմոռանանք, որ մեր լեզուն հայերենն է, անգլերեն սովորում ենք ուղղակի որոշակի նպատակներով, չգիտեմ, դրսում աշխատանք, դրսում սովորել եւ այլն, բայց եթե դուք չգիտեք գրագետ հայերեն գրել եւ խոսել, եւ արտահայտել ձեր ամբողջական միտքը,
ապա սկսեք հայերենից, հետո նոր կանցնեք անգլերենի։ Եթե տեսանյութը ձեզ դուր եկավ, խնդրում եմ հավանեք այն, բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմելով այդ կարմիր subscribe կոճակը եւ սպասեք հետագա տեսանյութերի հաջողություն։